Շնորհակալություն, Զարուհի Բաթոյան։ Շնորհակալ եմ, կառավարության հարգելի անդամներ, մեծարգո պարոն վարչապետ, վերջերս դուք արժանացել եք Զայեդ մարդկային եղբայրության 2026 մրցանակին, ին նշանավորում են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման, նաև ԱՄՆ նախագահի կողմից, Դոնալդ Թրամփի կողմից հրավեր եք ստացել նաև խաղաղության խորհրդին որպես հիմնադիր անդամ միանալու վերաբերյալ, ինչը սիրով և պատասխանատվությամբ ընդունել եք։ Գրում են նախընտրական շրջանին և նշում են, որ դա պարզապես նախընտրական քարոզարշավի մաս է կազմում։ Ես այնուամենայնիվ կուզեի, որ դուք խոսեիք այս մրցանակի և հրավերի մասին և դա ինչով է կարևոր մեզ համար և արդյոք դա ի վերջո ինչ գաղտնիք կա, ինչպես եք դուք հաջողացնում այդքան այսպես միջազգային նաև մակարդակում նպաստել նախընտրական քարոզարշավին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Արդյոք կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան հարցի համար, նախ նկատեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձինք իրավունք չունեն մասնակցել Հայաստանում նախընտրական քարոզչությանը և ընդհանրապես քաղաքական կյանքին։ Եվ հետևաբար այն, ինչ դուք նկարագրում եք, մեր միջազգային հարաբերությունների օրակարգին է վերաբերվում և իհարկե այն ինչ որ մենք արել ենք միջազգային մեր հարաբերություններում հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականություն որդեգրելուց հետո եւ դրա արդյունքում թերևս ամեն ինչի մասին այս ամբիոնից խոսել ենք, եթե ոչ այս ամբիոնից գոնե հրապարակային, ճիշտն ասած մտածում եմ ինչ կարող եմ ավելացնել ձեր հարցին ի պատասխան, անկեղծ եթե ասեմ, որևէ բան կարող ավելացնել, քան այն ինչ որ նախկինում ասել եմ այս ամբիոնից կամ ասել եմ հրապարակային, ինչ վերաբերվում է Զայեդ մրցանակին, մարդկային եղբայրության մրցանակին, ես մի օր զանգ եմ ստացել եւ ինձ դրա մասին հայտնել են, տեղեկացրել են, ես էլ շնորհակալությամբ ընդունել եմ եւ հիմնադրամի եւ մրցանակաբաշխության մասին գիտեի նախկինում մրցանակի հետ կապված լուսաբանումներից, գիտեմ, որ հիմնադրվել է 2019 թվականին կաթոլիկ աշխարհի եւ իսլամական աշխարհի առաջնորդների կամ կներեք մեծ իմամի կողմից, որի հետ Եգիպտոսում ես հանդիպելու առիթ ունեցել եմ, իդեպ Վատիկանում էլ երջանկահիշատակ Ֆրանցիսկոս Պապի հետ հանդիպելու առիթ ունեցել, հեղինակավոր մրցանակ է, այս տարի, եթե չեմ սխալվում, 3 մրցանակակիր կա, մրցանակակիրներից մեկը ես եմ, մյուսը Ադրբեջանի նախագահն է եւ մի Աղվանստանում կանանց կրթության հարցերով զբաղվող մի ակտիվիստ եւ պատրաստվում ենք մեկնել եւ մասնակցել մրցանակաբաշխությանը եւ շատ շնորհակալ եմ այդ որոշման համար, ինձ համար մեծ պատիվ է արժանանալ նման մրցանակի եւ ինչպես ասել եմ, ես համարում եմ, որ այն պատճառները, որոնք կամ արդյունքները, որոնք ընկած են այդ մրցանակաբաշխության որոշման հիմքում, իհարկե դա թիմային աշխատանքի արդյունք է, կառավարության, խորհրդարանական մեծամասնության եւ իհարկե ամենակարևորը մեր ժողովրդի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, որովհետեւ առանց նրանց աջակցության եւ առանց նրանց վստահության եւ առանց նրանց հաստատման այս ամենը հնարավոր չէր լինի իրականացնել։ Արձագանք, չունեք արձագանք, շնորհակալություն։
Արտուր Հովհաննիսյան, համեցեք։ Շնորհակալ եմ մեծարգո վարչապետ կառավարության